Ներկայումս Ռուսաստան մինչև 1000 եվրո արժողությամբ եւ 31 կիլոգրամ ապրանք ներմուծելու պարագայում մաքսատուրք չի գանձվում, սակայն ռուսական կառավարությունը հավանություն է տվել նոր փաստաթղթի, որի համաձայն մինչև 22 եվրո արժողությամբ ապրանքների դեպքում մաքսատուրք չի գանձվի։ Այս փաստաթուղթը ներկայացվել է Պետդումա, այն ընդունվելու դեպքում ուղղակիորեն կարող է ազդել Հայաստանի վրա, քանի որ այս երկու պետությունները գտնվում են միևնույն տնտեսական միությունում։ Հայաստանցիների համար Չինական եւ այլ երկրների մաչելի շուկաներից օգտվելու հնարավորություն ստեղծած Globing ընկերության հիմնադիր տնօրեն Դավիթ Հարությունյանը նշում է, եթե այս կարգավորումը տեղ գտնի նաև Հայաստանում, ապա նրանք ստիպված կլինեն ուղղակի հեռանալ այստեղից։ Նրա խոսքով Ռուսաստանը գնում է այս քայլին ռուսական ապրանքի վաճառքը խթանելու համար, հետևաբար Հայաստանում էլ նման կարգավորման նպատակը լինելու է ռուսական արտադրանքի սպառումը։ Փաստաբան Գրիգոր Բեկմեզյանի խոսքով Հայաստանում օնլայն առևտրի ոլորտը նոր է սկսում զարգանալ, իսկ նման կարգավորումը ուղղակի կխարխլի այս շուկան։ Հայաստանի միջոցով ռուսաստան ապրանք տանելը ազատված է հարկերից։ Այսինքն ռուսական քաղաքացիները կամ ռուսաստանի բնակիչները կարող են նույն ապրանքները պատկերել եւ ռուսաստան վերել Հայաստանի միջոցով։ Ինչի հետևանքով ռուսաստանը կզրկվի այն լրացուցիչ եկամուտներից, որը նախատեսում էր ունենալ, եթե փոփոխությունը կատարվի։ Դրա համար կա մտավախություն, որ ռուսական կառավարությունը կարող է ճնշում գործադրել մեր կառավարության վրա, փորձելով համոզել, ստիպել, որպեսզի մերոնք ևս փոխեն օրենսդրությունը։